arevciz՝ դուք դիտում եք Հարապարակ TV-ին, ես Հայկ Ալոյանն եմ։ Այսօր զրուցելու եմ ոմայի ռեկաբարը Օփա Վարտանովի հետ։ Բարև Վարտանով, շնորհակալություն մեզրուն կալցումը։ Շնորհակալություն։ Գմբեթների շուրջ բավականին մեծ աղմուկ բարձրացավ, շատ խոսվեց այդ մասին, այն ամենն էլ չեմ կարող չհիացնել։ Ինչո՞ւ ինչի ղավ գմբեթների Պետնութիւնը պաշտպանության նախարարության sense ո՞չ էիք անքան հասկանալի հաղորդակցությունից հետո։ Դա այն բաժք ես կարծում Ձեր մտածում եմ որպես հասարակական կազմակերպություն մեր մենք մեր գլխավոր ֆունկցիան այն կատարում։ Ինչով զբաղվում ցանկացած հասարակական կազմակերպություն պետության ուշադրությունը գրավում այն բանի վրա, ինչը ինքը համարում է կարևոր։ Քանի որ մենք փորձում էինք, չստացվեց, նկատունեմ ուշադրություն գրավենք, նախագծեր, կոնկրետ ասենք ես որինեցի ասենք գմբեթ 1-ը եւ 2-ը իմ հորինացի վրա ինժիներները ապրել իրենք շատ բանը քելքը գլխին նա կառույց նախագծեցին եւ հիմա արդեն մարտի կամ դրանով զբաղվում են նույնիսկ ես չեմ որ այդ ա փոմա որովհետեւ երբ որ մեկը վերցնում այ իր սերին բաները որը որ մենք առաջ ենք քաշում կամ ես եմ առաջ քաշում մեծ հաճույքով զիջում ենք իրենց, որովհետև դա մեր ընդհանուր հասարակական գործն է։ Պաշտպանության նախարարությունը այդ ժամանակ ուղղակի բաներ մոռացել էր, որ սա սովետական միություն ժամանակները չի։ Ա ինքը անօրինական հայտարարություններ էր արել։ Պետքան բան անօրինական, որ ինքը սա թույլ չի տվել կամ թույլա տөрել, դա իր լիազորությունների մեջ չի մտնում դուտալ կամ թուչտան հասարակական կազմակերպությամբ իր գործառույթներով զբաղվել։ Իր իրավունքների մեջ չի մտնում հաս բանա քաղաքացին իր հողամասում մառան ունենա, ունիվերսալ թե չունենա։ Նկատունեմ մառան, որ անհրաժեշտության դեպքում կարը, ասենք, փայտահողային, ասենք, քրակագետ դառնա, ուր մարդը իր տան պաշտպանության մասին մտածի, իսկ ասենք ըհեն վատագույն տարբերակներում էլ ռմբապաստարան ռմ դինի իր ընտանիքի համար դա իր իրավ, իրավունքը չի։ Հասկանում եք։ Կամ ֆինանսական բանա միջոցները PR-ով անի, թե PR-ով չանի հասարակական կազմակերպություն ակումուլացնի, դա իր իրավունքը չի, էլի ասում։ Մեր որոշ պետական чиնօգնիկներ անկախ նախարարությունից, ասենք պատկանելությունից էլի, որ նախարարությանն պատկանում, որքի Հոմոսովետիկուսը լրված են ասենք անցյալի մեջ եւ իրենց կարծումն է եւ իրենց կարծիքով բանա այդ ամեն ինչի մեր շուտ քաշելու իրավունքն է լայ իրանց տված տընս չի Թող մի քիչ ավելի ուրախadir գartan օրենձ դրությունը Հայաստանի Հանրապետության որը որ որքանով ես հիշում եմ ժողովրդավարականը, հա ի դեպ սովետական միության մեջ էլ ունենք չի որ թղթով, թամասով գրված էր, որ բյուրոկրատիան ամենահզորն է եւ ինքնաթուլտալի շնչենք, մերնենք, թե ասենք ապ ողջմնանք։ Ոչ, սովետի ժամանակել կային հասարակական կազմակերպություններ, որոնք իրենց գործառույթներ անում էին հաճախ պետական чиновниկներին դուրս չգալով, դոսավ դա սովետական կարգով որ հասկական գործեր կատարում եմ դերում որը որ հասկական գործեր կատարում ռազմակիրառելիությունը մի քիչ ավելի ծածրերքան օս ավիախիմի որը որ դոսաֆի հայրն է ուսավյախին ավելի պրակտիկ ռազմական գործին զօրացում էր, որովհետև ի տարբերություն այսօրվա ժամանակներին Հայաստանի այն ժամանակ պատերազմի շունչը զգացվում էր, արևմուտքը թույն էր չնչում, ասում էր, բանա, բանա արևելյան դրանք նախ օստեն, արևելք թրիշկ գերմանացիիկ խերթենք ճանապարներ ստանանք ասենք սովետ միությունից հայաստանին նման սփռնալիքներ իարք է չկա ոչ մեկ չի ասում արևելյան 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 անատոլիայի արևելք կամ արևմտյան ադրբեջան չէ ոչ մեկ չի ասում դրա համար մենք ենք համել այդ վիճակում չենք որ օս ավիախիմ ունենanak որը որ ստեղծեց սնայպերական դրոցը սովետական միությամ Շատերը կարող են Ձեր նոր դրամը սարկազմ կա։ Այո, սարկազմը չհասկանալ, դա եկաքտունիկ։ Ես չհասկացա, ինչ ասաց, թող ծնողներին դիմեն, ուրեմն մի քիչ իրենց գենետիկան կարճ ասած, բանը, ուրեմն Սովետը դառ իմանալով ստեղծեց Վարաշովսկի ինստիտուտը, որը ոսավիախեմիի մասն էր, պետական կառույցներից դուրս ոչ բնայում, ոչ এনԿԱՎԴ-ում, এনԿԱՎԴ-ն անվախ ներքին գործերներ, որի մեջ մտնում էր նաև, ասենք, նախքին չեկամ կամ կագբը հիմա ֆեսբ-ը հա կոչվում կամ Հայաստանային ԱԱԾ, էտը ամեն ինչից դուրս կար օստավիախին, որը որ ուրեմն պարաշուտիս դեսանտիկներ էր պատրաստվում հրաձիքներ էլ պատրաստում, սնայպերներ էլ պատրաստում, շնաբարներ էլ պատրաստում, շնոպ մարտի դաշտ դուրս գալը, այդ բոլոր ֆունկցիաները ունի Pos Avia Xima։ Досаը բա արդեն երկրորդ համաշխարայինից հետո կամաց-կամաց վտանգները միջուկային зонտիկը ունենալով գլխավերևում, ոնց որ մենք հիմա, քանի որ միջուկային зонտիկ ունենք, որը մեր պահեստները շատ ամուր են եւ հզոր են, ասենք միջուկային զենքի Դրա համար մենք մի քիչ արխային ենք եւ արդեն մեզ ովզավիախին պետքի մեզ ավելի շատ 80-ական թվականների դոսաֆապետ։ Բայց նույնիսկ դա ասելով, ասենք, անկամել չենք համապատասխանում, այդ պետք բառը ասելուն էլ։ Պարոն Վարդանով կանդրադառնանք Միջուկային Զոնտիկեն, մինչ այդ կուզենայի խոսենք նաև Վանա կոմ վերջին շրջանում։ Ուրեմն ողբերգական դեպքերին։ Զոնտիկներն էր հետնանք։ Գիտեմ, գիտեմ, սա սարկազմի ռոնիա, անպատվություն դելիլների ամենից։ Գիտեմ, բայց ես հույսունեմ, որ մեր լսարանը այդ սարկազմն կալում է։ Այնուամենայնիվ կարիք են ունենալու անդրադառնալ միջուկային зонտիկին։ Բանակում ողբերգական դեպքերը վերջին շրջանի շատի շատ մոտ հարցեր առաջացրեցին, բայց մեր հասարակական շահողությունը կարճ է, հա

մեր նշանակ սնունդը որոշակի օրեն որ բան եղավ փոխվելա փոխվելա բանակում դա པարզ երևում է ու եթե որ ոնց որ ասած ինչ որ մեղավոր ալինո որ կատլետը վառված ալինո ական հայտ ասենք հարվածային կուտում պատասխան գումարային է դա outsource արված մեխանիկ առյուցի ինչ կան գիտեմ դա դրական կայլա միանշանակ ես այս ժամանակ երբ որ դա անում էին ասացի որ դա դրական է եթե եւ եթե իր մեջ ընդամենը մի բան կա եթե ռազմական խոարարների ինստիտուտը չոչնչացվի որ դա լինեն երկու բանա զուգահեռ ինստիտուտներ ասենք կողքից մատակարար բանա մարքիտանտ ոնց որ ասում էին ասենք միջնադարի վերջ եվրոպայում մարկետանտները եւ ասենք ռազմական խոհարարները երկուսներ զուգահեռ իրար հետ դա շատ օքեյ է լավը ցավալիա ռազմական խոհարարների մասին արդեն մի քանի տարիա ոչինչ բան չենք լսում իսկ 20 թվականին Երևանի այդքան զորամասերը ասենք մենք Yerevan եւ եւ մեր հարևանությամբ, բայց Ումայում ռեկրուտինգ եղած գմարտակից, որի հրամանատարը ես է, երբ բացի ոչ միտեղ խոհարար շտատով չունեին։ Ոչ միտեղ մենք ունենք շտատով խոհարար Տիգրան Վարդանյան, պրոֆեսիոնալ ռեստորանային, ասենք, խոհարար, կամավոր Ռուսաստանից եկել մասնակցումներ, ասենք, 20 թվականի աշնան ռազմական էսկալացիայի։ Դա շատ važta, որովհետեւ մարտի ծստ ը հա երբ որ մենք քարվաճարից դուրս եկանք եւ Տիգրանին չկարողացանք մեր այդ տանենք, մանավանդ որ ինքը լուրջ սրտի խնդրեմ ու վերջի օրերը միջի իր դուրս գալը, ասենք, քարվաճարից ինքը թաքցնում էր իր պատլինելը, վերջը երբ որ ռոսկորը դանակը ասա ռոսկորին նոր իրան անինք, մենք տեղափոխեցինք կարմիր շուկա եւ կարմիր շուկայում մատակարարում assassin-ն սնդ, դի միայն կոնսերվաներով է եւ մեկ ու մեջ նամշած երշիկներով ուրիշ ձեվ չի լինում դա մեղադրանք չի մատակարարի դա ուղակի այդպես է եդպես, մշտապես կոնսերվաներ մարտի դաշտ մարտի դաշտ ոչ մեկ տակճակ ի վիճակի չի հանել զորքերը ծրված են մի զազարมายում չեմ նստած ամեն դեպքում որ ասենք ուրիշ վախտ 8 հոկիեր եւ ոչ մի ձեւով հարմար չի տեսնվում ցարկելը 8 հոկո կանսերվայես սուղարկում դիմա այդ 8 հոկու տեղը ասենք մարտանշում են 40 հոկի կամ 50 հոկի իրենց արդեն պիտի ճաշ լինի ճաշ որովհետեւ 8 հոկին իրար հետ մի կերպ կմերվեն էլի ասենք որ սնունդը դա վերոմա սնունդի ոչ դրական հազդեցությունը սնունդի էմոցիոնալ ոչ դերակա՝ բերում է լարվածության մարդկանց մեջ եւ 8 հոգի, 10 հոգի իրար մեջ քիչ թե շատ փոքրիկ կոլեկտիվ է այтамиն ինչը մարսում է։ Մեկը ավել շոկոլադա ուտում, մեկը ավել կալբաս եւ այն ասում է։ Պան Մարտանով հիմա ፖտրազմական գործողություններ չեն գնում, սունդը պետք է որ նորմալ հասնի դիրքեր։ Պաճառը ո՞ն է, որ այդ միջած նաի նորմալ հասնում է, եթե լոգիստիկան, պահիտակ, բնությունն է, բան չի խանգարում կամ տեխնիկան, բայց իմ ասածը հենց դա է, որ հիմա եթե մարտական իրավիճակ չի եւ էսկալացիա դեռ չի եղել, Պաճառը ո՞ն է։ Ինչի՞ պաճառը։ Մահերը բանակում։ Երկու սպամի օր ու կոնսերվաներ, դամեկ, մշտապես տեղ կամ ոչ ստանդարտ։ Ա, հասարակության հետ ապելության մտնող որտեղ ֆինանսական ոչ հասկանալի, ասենք, անհավասարություն դույս անարթարություն փաստացի։ Զիմվոց ուժերում։ Զիմվոց ուժերում, այո, ու, ու ասեն, դա ոնց է երևում։ Ասենք թե դիրքապահը 15 օր դիրքերում է։ Եթե քел ունի եւ դուխ, ինքը դուխ ունի դիրքերում, Եթե ხედքել ունի, դիրքերը բարելավում է։ Ինքը իր նախաձեռնությամբ պահանջելով Շինանյոտ չեն տալի Շինանյոտի ինչ որ բան, ինքն է բեժարում։ Եթե ხედք չունի, է ծառայությունը հնස්կացնում է անտեղ դուխի հաշվին, ხედք չունի, դա ի՞նչ կարած եկելա, չհասավ օկայնես border switch-ի կնես ուտես մի 15 անգամ։ Ինքը ժամանակ ունի պատրաստվելու քանության։ Իսկ ստաբում նստած տղամ ունի ժամանակ շտաբում, որը տաքիկը ըստաց 20000 դրամ պակաս փող Աստանում, ինքը քնուցաւ մասնակցում եւ իր աշխատավարձը 60-70% բարձրանում է։ եւ ինքը սկսում է ասենք ստանալ ավելի շատ քան դիրքապահը։ Նույն կոչում ունենալով, ի պաշտոնե ասենք հավասար պաշտոններից զբաղאסնում, բայց ինքը ավել ստանում, մոտ 50% ով ավել, ավել ստանում քան դիրքապահը դանարթավցն ու միանշանակ շատ բաներ կա որ թվումա թե իինչ կապ ունեն բայց կապում են էլ երբ որ հարմար ջերմա մեկուսացված չի բլինդաժը թվումա թե դրա خاطرքի պետի մաղլնի շատ հասարակ դիսկոմֆորտը մсштаպ էս մի քանի օր բաբերա բար դիսկոմֆորտը ելում ու մարդում նյութային լարվածություն նյութային լարված վիճակի մեջ եւ նյութային լարվածությունը պարտադիր չի ասենք հենց մեկը մյուսին տապորով խփի ասի դու ո՞նց էի շորերդ կախել որ ասենք դուրը բացելուց խփում էր իմ երեսին ն կարա ասենք այլ լավ շորը անընդհատ իրան դիսկոմֆորտը առաջացնում եւ այլն եւ այլն բայց հետո ասենք իրար այդ ղոմար են խաղացել կամ իրար այդ խամել են երկուսն էլ ասենք ոչ թե անընդունելի այլ պատժելի արարքներ են ավարտնակցում իմիջալը а եւ այ այդ ժամանակա այն վախտվակ ու տակված ասենք բացասական էմոցիա է մոցիոն վհրաբոխի նման sourcePort։ Այսինքն սերամուր պատասխանատու է բանակի ռազմական կ ռեկավալուցն ու ճիշտ է ասել։ Իհարկե միանշանակ այդ բանակի կառուցվածքը իր հերթին շատ էм խորը ըթում էլի բայց բանակն է կառուցված ա ոչ հայեցի ոչ թե մեզ վայել չէ ոչ ուղղակի մենք չենք համապատասխանում բանակին որը որ կառուցել ենք չենք համապատասխանում բայց նախքինում այսքան զոհեր որոնցներ չեն ունեն փաշա կային զոհեր բայց խաղ ժամանակ այս հաջողականությամբ երբ որ զինվոր է զինվորի դեմ զինվորի սպայի դեմ բանակինում եթե ասում եք երի նկատունեք 8 տարի առաջ կամ 10 լավ էլի Նույնը։ Դոկալ վիճակագրությունն է։ Նույնը։ դանով... Վիճակագրությունը հետո չի գալի sense-ն այլ բանակում սպանված կամ զոհված զինվորներ ու վերջ, այսքան։ Պետք բաժան է բաժանես իրաց։ Արաշներում ավելի շատ ճանապարհ տրանսպորտային պատահարներից էին դառաները սպանվում այ... մահանում։ Հիմա էլ, բայց ավելի քիչ, շատ ավելի քիչ մաս փողարենը շատացել են արթային, հա, մարթային փողարաբերուցների հետո բանք, համ պատասխան իրավիճակը, լարված առերսում հասարակական եւ այլն եւ այլը սեվոս սպիտակ իրալ վրա էլ այդքան չեն ասում, բայց իրալ վրա հաճոցը դեռ շարունակվում ու մեկ-մեկը իրար բդից կծում են։ ու այդ ամենի ինչ ասենք, ստեղից գնումա, բացնումա դիրքեր։ Սեվոս սպիտակը։ Սեվոս սպիտակը, ասում են բարձրազան փակ հասո դաթարեցին այդ բայց բանը մնացել է անիներցիա հայտարարությունները դա հանցավոր է երբ որ մեկը մյուսին ասում ա դու սպիտակ ես մեկը մյուսին ասում ա դու սև ես մեկը մյուսին ասում ա դու գյալուբոյս մեկը մյուսին դու ռոզովի դու ֆրանկ դու առաքելական դու եսիմիջ մեր հասարակությունը իեղբայրական հարազատ կապերով այսպես կապված ասենք մյա արմատներով խառնված մի հատ ծառ է եւ ցանկացած արմատ կտրելով, ասենք, մենք հաճախ չենք էլ գիտակցում, ինչքան են թուլացնում ընդհանուր ծառը։ Բանը, օրինակ ես ուզում եմ մի բանի մասին ասել՝ բարտադիվ բանը օල්սորսա արված, ոնց որթը, որովհետեւ Ղազախստանականներն են ու դա թուրքը տանում է գախնիկ չեմ ծածում։ Իրականে ը զսող նորին եւ вороշ պաշտպանության նախարարության ծառայողների իգիտություն ասեմ եթե թուրքը տեսնում ա բահացահայթ մի բան եթե դրա մասին լրատվամիջոցը խոսում ա կամ լրատվամիջոցում իշխոր մարդը ասում դա գախնիկ ծածել չի գախնիկա եթե թուրքը չգիծ այստեղ գախնիկ են պահում որ Թուրքիա ասեն հոպլա պահիտակ էլի այ դու դրանից առաջ, առաջ ասացիր ոչ թե հոպլա ասողը այդի գախնիկի ծածելա ուրեմն ոնց որ թե խաղաղացիական տ тракտորներ են աշխատում գрунտավոր ճանապարհները դիրք տանող դիրքերը իրար հետ կապող շատ շատ բարելավվածը որ հատվածներում գրեթե ամեն օր եք գրեթե ամեն օր եք որտեղ բնական պայմանները իհարկե գոնե մի քիչ դա թույլ են տալի պատճառը ինձ թվում է որ ինժեներական ղարչությունը չի անում դա։ Որտեւ ինժեներական ղարչությունը այդ փոքրatifs անznակազմով չի կարա դա անի։ Դրա համար եմ ցարցում, որ outsource-ը արվի։ Նայեք, ոստիկանության ուժերը շատացեցին, համարելով, որ իրաց ղործ առույթները շատացելա։ Ճիշտ է, շատացեցին։ Կան հատ հիմա դուրս գանք բաներ կա, որ մտեք այսինքն շարքերը, գեղեցկադեմ, ասենք տղաներ, տղայավոր աղջիկեր, չգիտեմ, նրթիկ տղաներ, աղջկանման հար, տալբեր, ձևի ընկալման, ես իրօք էնց է կարծում եմ, էլի, որովհետև ինադուրի արդեն դա ռեկլամնիկ կամպանիա է, որ ցանկացած ղարքի եւ ասենք կառուցվածքի մարդուն մենք ուրախ ենք, ընդունենք ոստիկանություն և իրոք անց մի քիչ կասկածելի ավանդական տեսակետից կողնորոշման մարդկանց պատկերներ կարող ա տեսնես, բայց կա եւ ավանդական Սասունցի Դավիթի նմանություն ունեցող, այնտեղ հանդուգտին նույն պряմոյ սաթենիկ է տեսնում, ասենք Մխիթարիկին եւ այլն, ոստիկանական հագուստով։ Իսկ նկատել եք, որ 20 թվականից էսյան նոր ճակատ բացվեց զոդից ոչ թե Նորնաձոր հսկայական մի քանի 100 կիլոմետր բնակամա պիտի այդտեղ ինժեներական աշխատանքներ արվեր։ Աراق, շատ አراق, մեռածը ամասին խոսալով, թղթեր գրելով, ոչ մեկի վերջ չեր։ Դրա համար հիմա մի հատ գեներալ են դատում, որ Հարությունյան, Արայի Հարությունյանը, ա՝ Արա Հարությունյանը, որպոսի նախկին հրամանատարը երկրորդ որ անտեսեց, ասենք ոչ թե դե իմ խոսքը, այլ անհրաժեշտությունն է։ Ես անհրաժեշտությունն էի բարձացնելու։ Գրեթե իրանց մոտ լրատվամիջոցներին չեմ ասել հիմնականը, որտեղ դակ առաջի դեպի ինչ ծեվիտի դվի։ Եթե որտեսա շատ է աշանում, ապա նորս սկսեցի լրատվամիջոցներին ասել։ Գոնե մի հատ տեսել եք բահով մյացին պատիչնի աղջիկը նկարվածը, ասենք գնանք փորենք առաջնագիծը ընդունվեք ինժեներական ձեռքերքով Այսինքն մի տուննավոր խարوشչություն բանակարանը չէ, մի տուննավոր անադայան... չի, բացակայելը երևս ասենք ինչ որ Ա, ավել ստորաբաժանում ինժեներական ձեռքերում եւս ասենք ինչ որ գիտեմ նոր տեխնիկայի տեսակներ, որ ես տղայեմ պապս ինձ ասեց ավտո առնեմ ու տանկ ակշում։ Ինչու՞ եք տենց կարքին ռոլիկ էին ինձ նկարել։ Բայց տենց մի հատ տրակտորի կողքը գնի ու անկ, ենք, այդ տրակտորով դիրքա փորում։ Չտեսանք։ Այդนี่ նշանակում է ռեկրուտինգ եւս ինչ-որ ստորաբաժանման համար չարվեց ինժեներական ձորքերի համար։ է, Դա նշանակում է, որ արվելու է եղած միջոցներով։ Եղած միջոցները շատ դանդաղ էին որովհետեւ քիչ էին մարդիկ, հնարավոր է նույնիսկ հասկայական բյուջե, հասկայական բյուջեն, որ վերադարձվեց մի մասը Պաշտպանության նախարարությունից, կարողա նույնիսկ ինժեներական ծառայությունների համար է նախատեսված, ես չգիտեմ։ Բայց ինժեներական աշխատան ի վիճակի չէ դա լուրացնել, որտեւ այդքան մարդ չուներ։ Եվ դրա համար նաև բացի այն անհրաժեշտությունը տեսնելուց եւ նախագծելուց եւ ասենք 4-ը պատրաստելուց գմբետների առաջին եւ երկրորդ գմբետները։ Մենք սկսեցինք ցարքել, որբիսի ոկնենք զինված ուժերին, գոնը երկրորդ գծի մասին չմտածի։ Պարոն Վարդանը այդ ճանապարհները որ կամ ես մի քիչ բերում եմ 엘ի ասվայում ոչ լի անեկդոտն է, լի զուկա, եթե ունեն արմաս, կոմենար ոչին։ Քանի որ ճանապարհները լավն են, ճանապարհատրանսպորտային պատճառներով, ասենք, պատարաների պատճառներով սալերում տեղի ունեցած մահերի դիմաց կարելի ասել զրոյացելը։ Էլի՞ կա ճանապարհատրանսպորտային, բայց ասֆալտի վրա։ Իսկ այնտեղ, որտեղ որ գрунտավոյա, որ հիմնականում այնտեղ ջայերին կը բաց ավտո, պիտի երկու АК-ըս շպագատաներ բարձնել վերև ու այսենց մի կերպ անցնել, հիմա այտենց ջամփեկա բացել են ասեմ ավելին օկտեմբերին երբ որ մենք գումարտակ մարզեցինք եւ հրամանատարական ողորճ կազմը եւ կառավարման կենտրոնը ոմայի եւ իր եղբայրների ուրիշ կառույցների հետ համատեղ տարանք դիրքեր մենք զարմացած էինք են, ճանապարհների ռոակներին որը արդեն տեսանք որտեղ մի տարի առաջ այդ նույն հատվածում սարսափելի էր post-ից post փոստ գնալ հնարավոր չէ նոր առաջացած post-ը։ Եվ ասեմ, ավելի մեքենան մեքենայի հետ այսինքն առանց առագությունը միացնելու կարողանում եք ասենց հանդիպակաց դուրս գալ իրար հետ չմախրել։ Դա նշանակում է շատ լայն հարմար առակ ձորքերի տեղաշարժը ապահովող ճանապարհների կողքը այն երասխանանում տեսե՞լ եք վալերը այդ վազնյան Սարգսյանի վալեինն աուսուն չի այ այտենց վալեր հիմա շատ-շատ հատվածներումն հատ որտեղ հակառակորդը կարա ճանապարին տեղաշարժվում ովսենք անznակազմի վրա կարակի դա խոսում անդրամասին որ պաշտպանության նախարարությունը դիտակցելով որ ինքը ի վիճակի չի անհրաժեշտը ունենի մի քիչ էլ մեր դարդմամ սկսեց աշխատել աշխատեց ոչ մի այն դրալը այդ անհեթեթ ան բանը որ PR ակցիա էին արել։ Հիշու՞մ եք, որ տարել էին ասենք journalist-ներին ցույց տալու՝ տարբեր ինժեներական կառույցներ, որ դուք այնտեղ գմբեթներ, թմբիկներ, այսինքներեք կարոզոն բանը այնտեղ։ Տեսեք, ի՞նչ կառույցներ են կարել, լավ է կարը։ Այդ գմբեթներն ու թմբիկները հենց դրա համարա, որ դուք լավ աշխատեք։ Բայց աշքանի որ ənքամ էլ լավ աշխատել չգիտեն ուսովկովստ մշլենի այդ հոմոսովետիկ սովետիչ լար չինովրիչսկի ապարատի մեջ նստածը ցիտալալու բանաթերը ունեցել հանգրժ չնկարեք։ Որո՞ն է։ Թուրքը մի կիլոմետրից նկարումա, դաժե չի նկարում, ասես նստած նայումա, կարող է ասենք մատիտովա դաժե պատանում նկարում։ Դե շատ ժամանակում դիցա։ Իսկ նա ժորնալիստերին ասել են չնկարեք։ Դրա համար այդ աննկատ անցած կարծեմ 30 ժորնալիստների, այդ ինժեներական կառույցներով անցկացնելա tour-ն, որ գազմակերպես աշխատող աշխատել չեն կարող որտեղ էլ եմ ասում սովետիկ ոսա հիմա ասենք ավտոճանապարհային տրանսպորտային կորուսները փոքրացելա որ կորուսներն են շատացել մինչ անznային հարաբերությունները որոնք բացատրում են ոնց որ մի քիչ առաջ ասեցի առաջի հերթին հասարակության մեջ լարվածությունով եւ հասարակության անбаժան mass-ա կազմով զինվորական կոլեկտիվներում եւ տեղ-տեղ տեղի գտած օրինական բաց անարթարություններով գումարային անարթարություն եւ այլն։ Այնտեղ մարդկային փաստը մագումարվում, այս մեքին հրամանատարը մի քիչ շատ ասիրում այն դիրքը չի հանում, որտեղի ցամավոլկա չի կարա ահա այս դիրքը։ Հետո հասարակության բոլոր հի vọngությունները մարդած բնորոշը։ Բոլոր, այն որ հասարակությունում սա խնդր բետեր են անում ու սնենքացում են իրանց անտանիքները հարստացնելով մի քանի մերզավեցների։ Այդ է դի զորա մասերում էլ է դի պոստերում էլ։ Որոնք շատ տարածված են այս Սուրեն Պապիկյան այդ մասին խոսեց կարավարության նիստի։ Ոչ, վերջապես։ Այդ բիքանի տարիից է ցանուց հետո ապրի ինքը։ Վերջապես տեղ հասավ ինֆորմացիա Երևի եւ ինքը անդրադարձ արបាន ապրի ինքը, բայց դրան լույսո՞ւմ է պետք տալ։ Առաջի հերթին ինտերնետը կդրեն կամ դոզավորել դեպի դիրքերը գնացող։ Ի՞նչ կարելի դիրքերում զինվորը աջարաբետների մեջը լինի։ Ինչ կարելի։ Հնարավոր է վերահսկել այդ process-ը։ Դե, ինչքան գիտեմ, ասենք, դա շատ խաղալիքի նման գործողություն ապեն։ Դա յես սմարթֆոն կա ունենալ։ Դե, բաները entertainment-տեսները, որ իրancs ապահովում են կապով, ուղղակի կոնկրետ ալիքներ են տալի իրancs։ Ենթադրենք մենակ WhatsApp-ի հնարավորություն են տալի, որ ընտանիքի հետ շփվեմ, մեկ էլ Եսim Google Maps-ի հնարավորություն են տալի, որ ինքը կարողanak հարտեզը բացի իր հերախոսում, եթե անհրաժեշտ պետքա, միջև էթա են սավոկ ենք, չէ, հոմոսովետիկոս, միջև էթա շտաբից թուղթ լրացնի, նաթ կարտեստան է չեն իմանում, այլնցել բանը առողակ արդեն դարձրել, միջև ժամը 6-ը, թե 5-ը, 5-ից հետո կարտեսը չի կարա պետքա, դա ի՞նչ է խոսում։ Մեր ամեն անգամից Google-ով բացի նայ, դու ըը ոթին շուտ էղ եթե ոչ օրենքով ներքին կարկով ոչ թե կարքադրվի որ ոմային ըղեք ներ այլ ներքին կարկով կարքադրեմ որ ասենք այդտեղ եղած սոտվի օպերատորները դեպի դիրքեր ընդհանրապես ինտերնետ երկու բանտան խոսքի օրինակ վաչա որ ընտանիքի հա, հետ շփվելու հնարավորություն ունենամ եկել հա մեկը Google Maps-ը ասացի վсё այդ հարցը ծավ կարալուց ունի շատ հարցեր կա որ կարա լուծվի ու չի լուծվում որովհետև պետական чиновниքները չեն նկատում դրա համար հենց հասարակական կազմակերպությունները գոյцоում են հիմա զինվորների մա մենակ դա չի չէ ասենք կենցաղային իրար սփանեցին նարվացություն ավտոճանապարհին օրինակ անցած տարված հրդեհի դեպքը որ տղաների կյանքը խլեց միջի հիմա իմ գլխից դուրս չի գալի հասարակությունը այո նույնա դրան որ ինչի համար են այդ տնակում մնացել հավատացեք ես ավելի շատ կողմնակից եմ որ այդ տնակներում ուննեին այդ քարիտ շինություններում ազատ գյուղում համապատասխան կահավորելով ցանկացած տեղ որ գալիս ես հարմարացնում zolki tag մարդը որ գալիս է միտեղ բնակվելու չի հարմարացնում իր անձի համար եթե մի քիչ երկարamazonaws Վեր կալումա կարող է դաժե Պոլկից Սպոնկա փոխում է ես ի՞նչ որովհետև իրանցից հարմարջ իր կարծիքով պալտոն գախի կամ պլաշա կամ լաբսերդակը Դո՞ս հարմարաստում ես, կես նույնա զորքն է անում։ Փաստորեն պիտի հարմարացվեր, ասենք, այդ կայանատեղին, այդ ռազմական ինժիներների համար, որ իրանք։ Ինչի՞ համարեմ ես կողմ այդ շինությունների որտեղ այդ շինություններում դո քողակում այս ցորքերը իրանք այնքան էլ միանշանակ տեսանելի չեն հակառակորդի համար բացի այդ եթե ճր գրիթ արված չլինի արտիլերայով 10-15 20 մետր ընկում չնարա դկտնի մեծ հավանականություն կա որ իրանք ողջ կմնա իսկ այն դոմիկները որ դնում են ասենք բարձրոր բանակում ողջ մնալու շանսերը գրեթե 0-ի են հավասարացված փավալիա բայցը ոչ չի որ ցիրունը լավն արի էլի ասենք համապատասխանում է օրինակ գմբեթ 1-ը եւ 2-ը գմբեթ 1-ը բետոնային շատ ցիրուն թիթերներով հավաք հով, բան անած բայց գմբեթ 2-ը դրանից 5 6 10 անգամ եժան է ումես մենք հիմա 200 հատ որ գմբեթ դրել եք եւ հասկայական քանակ ասենք մատերիալներ է կուտակել գմբեթ 2-ների համար Եթե մենք գմբեթ 1-եր, ամեն քան լիներ 50, -50 կամ 20 հատ։ Ոուստանում է դե ինքը այդքան հակառակորդի չեն անհանգստացնի, որ նույնիսկ իրենց միլիմեջլիսներում, ասենք Թուրքերն parlamento-ն, Թուրքը խոսումա, որ ոման ասենք այնտեղ լավ ճի պաղում է իրան։ Չէ, չէ, ես այնս parlamento-ում այնս խոսացողի հետ չեմ, էլի այն որ Թուրքերի հետ Բայց ամենաօսկին մինիմալ, մին կարգանի թուրքի խոսքերը։ Ա նույն ձևով ասենք, S+ տեղը, L+ տեղը ասենք հակառակորտների եւ իրենց սիրող, ասենք կառոյցների մեջ այդքան անհանգստություն չեր ունի։ 40-ըտ կրակակետն ի՞նչա։ Իսկ 200-ը դա էլ արդեն ոչինչ, այն էլ։ Իսկ գոու՞ն եք։ Հիմա մենք մեր պաշտպանության նախարարությանը ոկնելու ցանկություն ունենք, ինքը ինքամ էլ չի ուզում ոկնություն անդունին, աստված քո հետ։ Մենք մեծ հաճույքով էլի ոկնելու ենք զինվորներին, որոնք այդքան հոգոսովետիկ ուժ չէ, այնքան բյուրոկրատ ու ի՞նչն ասեմ, կոռուպցիонер, բայց նմանատիպ չէ։ Կարճ ասած այն գյուղացիներին, ովքեր որ իրաց հողամասերում մառաններ են պատրաստ փորել։ Բարև Վարդան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ։ Հիշեցնեմ այսօր ոմեր հյուր ներ